Ընդհանրապես ես ավանդույթը տասնամյակների պատմություն Как правило, эта традиция имеет корни, уходящие в десятилетия. Եվ բելարուսական մշակույթը հարազատ է եղել մեզ այնքանով, որքանով որ սերում է էթնիկ բանահյուսական ակունքներից. Белорусская культура нам дорога, потому что корни ее исходят к этническим народным традициям. Белорусական գրականության մեծերի թարգմանությունները Переводы великих творцов, писателей Беларуси. 20-րդ դարասկզբից մինչև այսօր Начиная с начала 20 века. Եվ մեր դպրոցներում, եւ ընդերցող հասարակայնության շրջանում լայն հեղինակություն ունի. И в школах, и среди огромного круга читателей пользуется большой популярностью. Չմոռանանք բելարուսական, բելարուսական սիմֆոնիկ արվեստը, դրամատուրգիան, խորեոգրաֆիան, որին ակնատես կլինենք վաղը, իրենց պարիպետական անսամբլն էլ ելույթ ունենալու, եւ ամենակարևորը կինեմատոգրաֆը. Слово предоставляется, айо, заместителю министру культуры Беларуси, господину Шереметьеву. День культуры Беларуси в Армении – это поистине настоящий праздник, духовный праздник культуры, дружбы и единения наших народов. И одно из ярких событий этого праздника – выставка «Беларусь. Вдохновение края», представленная Национальным историческим музеем Республики Беларусь. Мы привезли к вам, наверное, самое дорогое в центре выставки наследие белорусского гения 19 века, выдающегося художника и композитора Наполеона Орда. Отмечу, что каждый белорус, который интересуется историей декоративно-прикладного искусства, знает об армянском ковроткачестве, кружевоплетении, как об уникальном феномене мировой культуры. Знает также о выдающемся гончарном деле, кузнечном ремесле и ювелирном искусстве Армении. Вот почему нам вдвойне приятно сегодня для наших друзей представлять выставку народного искусства в Беларуси. Мы хотим вам представить гобелены нашего самобытного мастера, доцента Белорусского государственного университета культуры и искусств Аллы Непочелович и произведения керамики гильдии керамистов. И в свою очередь пригласить армянских авторов в Беларусь. Белорусская публика с неподдельным интересом будет знакомиться с самобытным, идущим сквозь столетия творчеством художников Республики Беларусь. Добро пожаловать в Беларусь! Желаю всем благополучия, счастья и вдохновения. Պաշտոնապես մայիսի 15-ից մայիսի 20-ը հայտարարված է Բելարուսի մշակութային օրերը Հայաստանում եւ այդ շրջանակներում այսօր 3 օրով մեզ մոտ բացվել է Բելարուսի եւ ժողովրդական եւ գրաֆիկական աշխատանքների ցուցահանդես։ Ներկայացված են Բելարուսի ինչպես նաեւ Լեհաստանի վաստակավոր նկարիչ Նապոլեոն Օրդայի գրաֆիկական աշխատանքները, որոնք վիմագրությունների կրկնօրինակներ են, ինչպես նաև խեցեգործական աշխատանքներ եւ ժողովրդական տեքստիլի աշխատանքներ։ Գրաֆիկաները ինչով են աչքի ընկնում, բացի նրանից, որ Նապոլեոն Օրդան համարվում է մեծագույն ստեղծագործող Բելարուսի համար, այլ նաև նրանով, որ իր աշխատանքներում պատկերված ճարտարապետական կոթողները, ադրիակները այսօր նրանցից 80%-ից ավել չի պահպանվել երկրորդ աշխարհամարտից հետո եւ այս աշխատանքները կարևոր դեր ու նշանակություն ունեն, որովհետեւ սրանցով մենք կարող ենք տպավորություն կազմել արևելյան Եվրոպայի եւ Բելարուսի ճարտարապետության մասին 18-րդ դարի վերջի 19-րդ դարի սկզբի։ Ինչ վերաբերում է տեքստիլի աշխատանքներին, ապա այստեղ առանցին ոճեր, առանցին սիմվոլներ, էլեմենտներ կրկնում են մեր հայկական մշակույթը, դրանք միևնույն մոտեցումն է աշխարհին, դրանք արևի խորհրդանիշներին են, հավերժության խորհրդանիշներ, բայց իհարկե լուծված են լրիվ տարբեր եղանակով, գործած են առանցին փայտիկների վրա, որը կոչվում է ռեմիզային, 4-հատ փայտիկ իրար մեջ, ոնց որ 4 շուղերով, ուրեմն գործում են այդ աշխատանքները, սրանք սփռոցներ են եւ սրբիչներ են, արված եւ ստեղծագործական տարբեր տեխնիկաներով եւ ասենք կոնկրետ որոշակի ազգային տեխնիկայով, եւ ներկայացված է 3 խեցեգործական աշխատանք, Ելենա Դաշկևիչի աշխատանքները, որոնք ներկած կավից են պատրաստված եւ շատ կամերային են եւ տալիս են, ասենք, միքսված տպավորություն եւ գեղանկարչական աշխատանքի եւ կերամիկայի խեցեգործության։ Այստեղ տեսնում ենք տարբեր պլանային մշակումներ եւ վարգույներ, ինչը ստեղծում է վառ տրամադրություն եւ ավելի
տրամադրող ինչ-որ, հա, կյանքի նկատմամբ ավելի մեծ բարետես, ավելի լավատես մոտեցում, ավելի տոնական։ Ի տարբերություն մեր խեցեգործության, որը ավելի ավանդական է, այնտեղ ունենք ավանդական և խորհրդանիշներ, և կիրառման ոլորտ, սրանք ուղղակի ինտերիերի ձևավորման, ինտերիերի ծաղկացնելու, գեղեցկացման համար են նախատեսված, ավելի սինթեզված խեցեգործություն, գեղանկար աշխատանքներն դեկորատիվ։ Առաջին անգամն է, որ ներկայանում է Բելառուսի մշակույթը այստեղ։ Չէ, տարիներ առաջ էլի ունեցանք մեր թանգարանում ցուցահանդես, մեր նկարիչ Փարավոր Միրզոյանը ցուցադրվեց վերջերս Բելառուսում ունեցավ անհատական ցուցահանդես, այս մշակութային կապերը Բելառուսի հետ շատ ակտիվ են և դա շատ լավ է, ինչը նպաստում է երկու ժողովրդների բարեկամական հարաբերությունների զարգացմանը, որքան մենք իրար շատ ճանաչենք տարբեր ժողովուրդները, այդքան ավելի դա կօգնի յուրաքանչյուրից գտնել մեր դերը, մեր նշանակությունը և մեր անփոխարինելիությունը միջազգային համատեքստում, և ինչ խոսք դա ծառայի մեծագույն նպատակին՝ խաղաղությանը և մարդավայել կյանքին։